34 երկիր Ադրբեջանին կոչ է արել անվտանգ ու արժանապատիվ պայմաններ ստեղծել այն արցախցիների համար, որոնք կցանկանան վերադառնալ իրենց տները։ Այդ երկրները համաձայն են, որ Արցախում մարդասիրական ու մարդու իրավունքների ծանրագույն ճգնաժամ է, որի վերաբերյալ հայտարարություն են ընդունել Ժնևում ՄԱԿ մարդու իրավունքների խորհրդի նստաշրջանում։ Հայաստանը նույնպես միացել է հայտարարությանը, որը ընթերցել է Ֆրանսիայի ներկայացուցիչը։ Բավարարվելու է Փարիզը այդ հայտարարությամբ։ Ժնևյան հայտարարությունից առաջ ֆրանսիացի սենատոր Ստեֆան Դմիին Արցախի դրամատիկ իրավիճակն է ներկայացնում դիմելով արտգործնախարար Կատրին Կոլոնային, Ղարաբաղի 90% բնակչությունը, որպեսզի չբնաջնջվի, տեղահանվել է այն հողից, որտեղ ապրել է վերջին 2500 տարին։ Charles Aznavour a canté dans une de ses chansons. Charles Aznavour իր երկերից մեկում ասում է. Սարսափից, վախից հետո աշխարը ոտքի է կանգնել քեզ համար, աշխարը քեզ հետ է։ Տիկին նախարար, Ֆրանսիան Հայաստանի հետ է։ Տիկին նախարար, Ֆրանսիան ոտքի է կանգնել Հայաստանի համար։ Բացի կարեկցանքի խոսքերից, հանգամանքների դիվանագիտական դատապարտումներից, ինչ է նախատեսում անել Ֆրանսիան հայ ժողովրդի համար, որը տեսել է 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը եւ որը 21-րդ դարի առաջին էթնիկ զտմանը ենթարկվեց բոլորովին վերջերս, մեր աչքի առաջ։ Ֆրանսիայի արտգործնախարարը համաձայն է, Ադրբեջանը ծրագրված հայաթափել է Արցախը։ L'Azerbaïdjan a planifié et organisé l'exode. Այո, Ադրբեջանը ծրագրել եւ իրականացրել է Լեռնային Ղարաբաղի ավելի քան 100 000 հայերի զանգվածային տեղահանումը։ Դա ծայրահեղ ծանրարարք է, հանցանք։ Հանցանք, որը չի կարող մնալ անարձագանք։ Ֆրանսիան ՄԱԿ բանաձև է ներկայացրել, որ արցախցիները հնարավորություն ունենան վերադառնալ իրենց պատմական հայրենիք, հայտնում է Կոլոնան։ Մենք կազմակերպել ենք նոր քննարկում անվտանգության խորհրդում եւ պահանջում ենք բանաձև, որը հնարավորություն կտա պայմաններ ստեղծել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության հնարավոր վերադարձի համար եւ տրվեն հուսալի երաշխիքներ, որ կհարգվեն նրանց պատմական մշակութային իրավունքները։ Իսկ ինչ արեցին իրենք, որպեսզի էթնիկ զտումը տեղի չունենար։ Միջազգային հանրության լուր համաձայնությամբ է հայը զրկվել իր պատմական հայրենիքից։ Բռնի տեղահանված արցախցի պատգամավոր Մետաքսե Հակոբյանը ուզում է, որ իրենց վերադարձի մասին խոսողները գիտակցեն դա։ Ըստ նրա, այս տարվա սեպտեմբերի 19-ը խաղաղ բնակիչների համար ավելի մահաբեր էր, քան 44-օրյա պատերազմը։ Արցախում տեղի ունեցավ իրականում միգուցե բառը ինքը ասարսուր կթվա, բայց ցեղասպանության փորձ։ Նույնիսկ 44 օրյա պատերազմի ընթացքում մենք այդքան երեխա չզոհվեց, այդքան քաղաքացիական անձ չզոհվեց, այդքան աղետ մենք չտեսանք ինչ մեկ օրվա ընթացքում։ Ուշացած զղջում է համարում Մետաքսե Հակոբյանը Ադրբեջանին դատապարտող հայտարարությունները Արցախի հայաթափումից հետո։ Չգիտի, հնարավոր է այսքանից հետո վստահություն ունենալ, թե որևէ երկիր կերաշխավորի հայերի անվտանգ կյանքը Ադրբեջանի հսկողության տակ անցած Արցախում։ Ակնկալել նույն հարությունից միջազգային կամ ինչ-որ երկրներից, որ իրենք ինչ-որ խոստումներ կտան, երաշխիքներ կտան Արցախցուն եւ Արցախցին կհավատա դրան, դա թող անեն, իրենք զբաղվեն, ես այսպես կպատասխանեմ։ Ինքը Արցախցի պատգամավորը միայն մեկ դեպքում է հնարավոր համարում արցախցիների վերադարձը հայրենիք, երբ այնտեղ ադրբեջանցի չլինի։ Եվ դրանից մեկը ես կլինեմ, որովհետև յուրաքանչյուրս պետք է ինքներս մեր մեջ պատկերացնենք, այդ ինչ պիտի լինի, որ ես հետ գնամ։ Մենք, գիտեք, շատ բանի էինք պատրաստ մեր տներում մնալու համար։ Եվ պիտի լինի այն, որ գոնե պիտի հարևանությամբ ադրբեջանցի չլինի, որտեվ հեքիաթներ են, որ հնարավոր է ադրբեջանցուն հետ ապրել ինչ-որ նույն տարածքում։ Հակոբյանը վստահ է, որևէ մեկ Արցախից դուրս չէր գա, եթե վստահ լիներ, որ ապահով է իր տան մեջ։ Գիտեք, Արցախում ինչու քաոս սկսվեց եւ մարդիկ ուզում էին օր առաջ լքել Արցախը, որտեվ ադրբեջանցի զինվորը Ստեփանակերտ քաղաքում էր, ինքը չէր գրակում, բայց Ստեփանակերտ քաղաքում էր, եւ դա բավական էր, որպեսզի արցախցին գլխապատար իր տնից հեռանար, իր երեխային գրկած, վազելով։ Ոչ թե վախը, այլ թշնամու հետ մեկ հարկի տակ ապրելու միտքն է ստիպել արցախցիներին գլխապատար դուրս բերել երեխաներին Արցախից։ Դիտակցումը, որ դու թշնամու հետ, թշնամու, որը քո հետ այնպիսի թշնամի է, որ իր երեխային առաջի դասային սովորեցնում է քեզ ատել ու սպանել քեզ կամ քո երեխային, դա միայն նորմալ, չգիտեմ,
մարդը պիտի անգիտակից լինի կամ չհասկանա իրականությունը, որ համաձայնվի նման մարդկանց հետ ուղակի ապրել։ Մեկ շաբաթ առաջ Գրանադայում քառակողմ հանդիպման արդյունքում ընդունված հայտարարությամբ է արձանագրվել, որ արցախցիներին պետք է վերադարձնել Լեռնային Ղարաբաղ։ Սա ձեռքբերում է համարում Երևանը։ Արձանագրվեց, որ Լեռնային Ղարաբաղի հայերը Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրավունք պիտի ունենան առանց նախապայմանների եւ նրանց այդ իրավունքը պետք է պաշտպանվի։ Ադրբեջանն այդ փաստաթղթի տակ չի ստորագրել։ Բաքուն Արցախը վերաբնակեցնելու իր ծրագրերն ունի։ Առաջիկա 3 տարիների ընթացքում նախատեսվում է մինչև 100 000 տեղահանվածների վերադարձ հայրենի հողեր։ Ալիևը մտադիր է ադրբեջանցիներով բնակեցնել Արցախը։ Բաքվում դա կոչում են մեծ հայրենադարձություն։ Ընդ որում այդ ծրագրով ադրբեջանցիներ պետք է ապրեն նաև Հայաստանում, կամ ինչպես Ալիևն է ասում, արևմտյան Ադրբեջանում։ Ստեփանակերտն ադրբեջանցիներով բնակեցնելու նախագիծը արդեն Բաքվի օրակարգում է։ Մենք տեղեկություն, որ իրենք գույքագրում են անում, նաև այդպես իհարկե չեն մտնում տները, որևէ բան չեն անում, այլ իսկ հայտարարություն տարածվեց, որ իրենց զոհվածների ընտանիքներն են տեղափոխվելու Ստեփանակերտում մեր տներում ապրելու։ Թերեզա Կադայևչյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուշ։